Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող բարեկամներ, եթերում կրկին ամենամարտ արարած հաղորդումն է։ Այսօր իմ հյուրն է աշխարհի ամենակասկածամիտ մարդը։ Դիմավորենք։ Բարև ձեզ։ Փուշեք դրա ցակեք մատս։ Չէ, ոչ մի բան չկա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք արդեն եթերում ենք, հիշեցնեմ ձեզ, սիրելի բարեկամներ, նստեք։ Ես ուզում եք գցեք ինձ, հաստատ ինչ-որ մի բան է չի։ Չէ, նորմալ է, ստեղ նստեք։ Եկեք։ Փոխվենք էլ է տեղերով։ Շարունակում ենք, սիրելի բարեկամ։ Ամեն դեպքում եկեք ստեղ։ Շարունակում ենք մեր հաղորդումը, սիրելի բարեկամներ, իմ հյուրն է ամենակասկածամիտ մարդը, ձեզ հետ ինչպես միշտ, ես եմ Վահագն եմ։ Եվ… Ինչ, Վահագ? Ինչ Վահագ? Ես եմ Վահագ։ Լավ, ինչ, դուք Վահագ։ Միշտ նայել եմ, դուք Վահագը չեք։ Ես հաղորդումը միշտ ես եմ վարում, ես քանի տարի է, ու ես եմ… Դե ազնանք իրու տվեք, համոզվեմ։ Վերցրեք։ Ես դուք եք։ Ես եմ, իմ արդ։ Բայց կարող ու ուրիշի պասպրտի վրա ձեր նկարը կպցրել եք, չի կարա։ Չէ, չի կարա, դա իմ անձնագիրն է։ Լավ, ես ես ընթացքում կստուք։ Իմ հյուրն է ամենակասկածամիտ մարդը, սիրելի բարեկամներ, դու կարող եք զանգահարել մեզ 87 78 10 հեռախոսը համարով և… Չէ… Հա… Ինչը չէ… Մի հոպ է 80… Չեմ ալարելու… Հել է նորից ասեք… Ալյո, բարև ձեզ, հեռուստատեսի ձուկցա։ Ահա, ճիշտ է, հատ է… Հեն այն շուշ հետևի տղեն այլ, իտա պատասխանով է… Այո, մեր օպերատորը… Խոսում ա… Բայց չի կարա ինք ես ատիս բերանը բացի պագի ուրիշ է խոսա իմ այմ էտ։ Չէ, ոնց կարող սա լուրջ, սա հեռուստատեսություն է, իչպես կարող է մեկը շուշի հետևից բարու ասես բանույ ամը։ Ամը միքից շատ բան եղա, լավ, ճիշտա։ Կներեք, շարունակում ենք մեր հաղորդումը, սիրելի բարեկամներ, ինչպես նաև դուք կարող եք ուղարկել ձեր նամակները և նրանք անպայման մենք կընթերցենք։ Սիրով հետ առաջին նամակը, որը ցանկանում եմ ընթերցել, մեզ գրում է 22 ամյա Անահիտը։ Սիրելի… Ստոպ… Անահիտ… 22… 22 ամյա Անահիտ… Սում կարալնի… Համ 21, համ 23… 28 էլ եմ տեսել, բայց 22 Անահիտ չի կարա… Դե ինչ կապի… Հլը տեղնան ոնց է գրել… 22… Սա ճիշտ եք ասում… Հարցը… Լավ, այդ է… Ինչ եք կարծում, ավելի ճիշտ կասկածում, 2008 թվականին նախագահի ընտրությունների ժամանակ, ով կդառնա նախագահ։ Ես կարծում եմ Ռոբերտ Քոչարյան։ Հիշեցնեմ, որ իմ հյուրն է ամենակասկածամիտ մարդը, պարոն Բաբաջանյանը։ Ինչ։ Իմ հյուրն է պարոն Բաբաջանյանը։ Խամեր չի ծաղիրար մի հոպ էի Բաբաջանյանը ասմա։ Սկյանքում ես ենց շպոտված չէ եղել մի հոպ է։ Ալյո, մամ, լսիլը, մամ։ Մամ դու ես։ Պապ, մամ, մամ դու ես։ Հելև է քերի անուն ասա։ Մամանը։ Մամ, իմ ազգանունը ո՞նց է։ Հալ, չէ, եղավ, լավ։ Ես բա պապան չոտկի կիմանա իրան զանգի։ Այսքանը բաբարտվեց մեր հաղորդումը։ Շնորհակալություն, իմ հյուրն էր ամենակասկածամիտ մարդը։ Ցտեսություն, ինքը հանդիպում։ Հետևից ես ես բանել եք, ա։
Չէ, վերջացավ հաղորդումը, տեսություն։ Ահ, տեսություն ձեզ։ Հաջողություն ձեզ։ Հե, նկարանում ահալը, գնում խափում եք ինձ, հիմա ու եթերում ենք մենք։ Սա պարզապես դրա համար է, դրած, որ հաջորդ հաղորդումը նկարեն, վերջացել է մեր հաղորդումը։ Ես 32-ն է, յա, 32-ը սնարալիքում։ Շարունակիք։ Ինձ խափում ենք։ Չի հաբարդվեր, շարունակիք։ Բայց… Չէ, ոնց որ պրծել, յա։ Ով կարա ասի, ով պրծել է այս հաղորդում։ Լավ, ես գնամ, ճշտեմ ես էլ գնամ։